Բարև ձեզ, Արամեդյան Հայաստանի Պետական Հեռուստատեսության եթերի լուրերու հերթական թողարկումն է, այսօր եթերով, Նիկոլ Փաշինյանը ու Քնիկ Հայությունը, Արամեդյան Հայաստանի վարչապետ Քանիկ Սարգսյան, Քանիկ Սարգսյանը գարցականք է Մևլութ Չավուշօղլուին, Սուրիան Թուրքիո հետ ռազմական փախում չի ցանկանար Սուրիո արտգործ նախարար, ԱԲՀ-ի գլխավոր քարտուղարը Թուրքիային և Իրանի մեղադրել է միջին արևելքի տարածքին ձավալաբաշխանության մեջ, համահայկական 7-րդ խաղերու 2-րդ շահը վարվել է խորվիրապի մեջ, Հայաստան համահայկական հիմնադրամի հոգապարտություներու խորհրդի դարեկան ժողովը մեկնարկեց 1 ռոպե լրությամբ։ Երկրի բնակչություն 2050 թվականին կհասնի 9.7 միլիարդի մակ։ Բարձր քնահատանքով և քահանակությամբ տեղեկացնենք, որ Սանկտպետերբուրգի մեջ կազմակերպված մամուլասուլիսի ընթացքին Հայաստանի Հանրապետության վարչապետ բարոն Նիկոլ Փաշինյանը դվեր է ադրբեջանցի լրակրողի խեղաթյուրիչ հարցումին պատասխանը։ Արցախի հողին, Արցախի հայության փնիկության մասին բարոն Փաշինյանը հաստատումը մինչ օրս ամենաիրաբաշտ մոտեցումները մեկն է Արցախի հիմնախնդիրներու վերաբերող։ Արևմտյան Հայաստանի Հանրապետության Կառավարության մամլոք հրասենյակ։ Արևմտյան Հայաստանի Հանրապետության վարչապետ Քանիկ Սարգսյանը անդրադառնալով Ֆրանսիայի արտգործնախարար Ժանև Լեդրյանի ներկայության Թուրքիա արտգործնախարար Մևլութ Չավուշօղլուի կատարած հայտարարության արդահայտվեցավ հետևյալ ձևով։ Հայ ժողովրդի դեմ կատարված ցեղասպանության մասին անազատ է զանազան քննարկումներ կատարելու որևէ կողմի հետ, անգահանգե, թե այդ քննարկումները երբ, ինչպես և ինչու են տեղի ունենում, քանի որ այնտեղական միջազգային համաձայնության և բարտավորության մակարդակի փաստաթուղթեր, ինչպես Ամերիկա Միացյալ Նահանգներու նախագահ Ուդրո Ուիլսոնի բարդաթիր իրավարար վճիրը, որ մինչ օրս չէ իրագործված, հետևաբար ևս ՀԿ-ի ցամաքային պատերազմի օրենքներու 18 հոկտեմբեր 1907-ի 4-րդ պայմանագրության 3-րդ բաժնի 42-րդ հոդվածի, Ուիլսոնյան վճիրով սահմանված Արևմտյան Հայաստանի տարածքները կմնան բռնակրավյալ գարկավիճակի մեջ, զորոնք Արևմտյան Հայաստանի Հանրապետության հանձնելու նպատակով պետք է միջազգային համակումարի մի կոչ կատարվի ՄԱԳ-ի անվտանգության խորհրդի կողմէ։ Արևմտյան Հայաստանի Հանրապետության, Թուրքիո, Ամերիկա Միացյալ Նահանգներու և իրավարար վճիրի համար բասունական թիմումներ ներկայացնող մյուս 25 պետություններուն, առավել ևս Ռուսաստանի Տաշնությանը ու Չինաստանին արտգործնախարարներու մակարդակով, Արևմտյան Հայաստանի Հանրապետության Կառավարության մամլոք հրասենյակ։ Սուրիո արտգործնախարար Ուալիդ Մուալլեմը Չինաստանի արտգործնախարարի հետ հանդիպման արդյունքները ամփոփող մամուլի ասուլիսի ժամանակ հայտներ է, որ Սուրիան Թուրքիո հետ ռազմական փախում չի ցանկանար, գրել ria.ru-ն։ Առաջին հերթին մենք մեր և թուրք զինվորներու միջև պատերազմ չենք ցանկանար, սա մեր սկզբունքային դիրքորոշումն է, ասել է Մուալլեմը, մեկնաբանելով Թուրքիո նախագահ Ռեջեփ Թայյիփ Էրդողանի հայտարարությունը այն մասին, որ Անկարան Սուրիո Իդլիբ քաղաքի մեջ իր TD-գետերուն վրա հարձակման բարակային պատասխան բիլի դա։ Հիշեցնենք, որ Սուրիո արդակին գործոստնախարարության ղեկավարը ապրիլին հայտարարել էր, որ Սուրիան թեր գսբե Սոչիի համաձայնագրի կետերուն իրականացումը Անկարայի կողմ է, հյուսիսային շրջաններեն թրկական բանակի թուրսբերման, և վերահաստատել էր, որ Դամասկոսը հարկեղած բարակային ռազմական ճանապարհով կապահովե իր երկրի տարածքային ամբողջականությունը։ Արաբական պետություններու լիգայի գլխավոր քարտուղար Ահմեդ Աբուլքեյթը Իրանին և Թուրքիային մեղադրել է միջին արևելքի տարածքին ձավալապաշտպանության մեջ, որն ուղղված է արաբական երկրներու վրա ազդեցության տարածման գաղորդի դասը, հղելով Նայլ Նյուզ հեռուստալիքեն։ Իրանն ու Թուրքիան ձավալապաշտական քաղաքականություն գվարեն իրենց սահմաններեն դուրս որևէ իրավունք չունենալու հանդերձ, ասել է ան, ավելցնելով, որ Թուրքիան առաջ կքաշե քաղաքական իսլամը նոր օսմանիզմի քողին դակ։ Խորվիրաբի Գրիգոր Լուսավորիչի գանթեղեն հանդիսավորությամբ վարվել է համայական խաղերու շահը, զայն վարեր է ողիմպիական ախոյան Արթուր Ալեքսանյանը, ան նշել է, որ սպորտը միջոց է համախմբելու հայությունը, համահայկական խաղերու համաշխարհային կոմիտեի լրատվական ծառայության են կհայտնեն շահին հետ փոխանցեց հայոց հզոր թակավորներու պատկամը, այն է, շենացնենք երգիրը իհիջուկս թշնամիներու, հաղթահարենք յուրաքանչյուր փորձություն, որ այլևս չգրգնվի անցյալը։ Խորվիրաբը մարդաշատ էր, հանդիսավոր արարողությամբ հիացնող մարդիկ, որոնց մեջ նաև արտերկրեն ժամանած մեր հայրենագիցներն էին, օտարերկրահյուրեր, երեխաներ դպավորված էին։ Համահայկական խաղերու խորհրդանշական 3 ճահ նախատեսված էր վարել այս անգամ, մեկը օրերս վարվեցավ Արևմտյան Հայաստանի մեջ Մուսալերան ստորին, երկրորդը վարվեցավ այստեղ Խորվիրաբի մեջ, իսկ երրորդը քանի մօրեն կբացառվի Արցախի Տիգրանագերդի մեջ։ Այնուհետև օգոստոսի 6-ին համայկական 7-րդ խաղերու հանդիսավոր բացման օրը կմիանան Ստեփանագերդի մեջ։ Հայաստանը համահայկական հիմնադրամի հոգապարտություներու խորհրդի դարեկան ժողովը մեկնարկեց 1 ռոպե լրությամբ։ Մեկնարկած նիստի ընթացքին զայն վարող Հայաստանի Հանրապետության նախագահ Արմեն Սարգսյանը մասնակիցներուն և ներկաներուն առաջարկեց 1 ռոպե լրությամբ հարկել ֆրանսահայ շանսոնիե Շարլ Ազնավուրի հիշատակը։
Հայաստան համահայկական հիմնադրամի հոգապարտություներով խորհրդի դարեկան ժողովին կմասնակցեն Հայաստանի Հանրապետության նախագահ Արմեն Սարգսյանը, Հայաստանի Հանրապետության վարչապետ Նիկոլ Փաշինյանը, Արցախի Հանրապետության նախագահ Ավագ Օսահակյանն ու այլ պաշտպանության բաստոնյաներ Հայաստանեն, Արցախեն և Սփյուռքեն։ Երկրի բնակչությունը կձերանա և կաճի թանթաղ ընթացքով, սակայն կգնգալվի, որ մարդկության թիվը 2050 թվականին կհասնի 9.7 միլիարդի։ Նման տվյալներ կմեջբերե ՄԱԿ-ի տնտեսական և ընկերային հարցերով բաժանմունքը։ Նոր գանխադեսումները ցույց կտան, որ 9 երկիր պատասխանատու պիտի լինի բնակչության գանխադեսելի աճի կեսին ավելին համար։ Մասնավորապես անոնք են Հնդկաստանը, Պակիստանը, Նիգերիան, Գոնգոն, Եթովպիան, Դանզանյան, Ինդոնեզիան, Եգիպտոսն ու Ամերիկա Միացյալ Նահանգները։ Զեկույցին համաձայն, աշխարհի բնակչությունը կձերանա կյանքի դևողության մեծացման և ձնելիության մակարդակի նվազեցման պատճառով։ Այսօրվա համար նախադեսած էինք այսքանը։ Հաջորդին ցեզի կներկայացնենք Ագունկ անսամբլ Արցախի գալերք։Տեսարովակի ամբողջական դարբերակը ներկայացված է Արիո Մդյան Հայաստանի Պետական Հեռուստատեսության բաստունական Գայք Քեչեն։ Մնացեք խաղաղությամբ։